Հարգելի հեռուստադիտողներ, ևս մեկ անգամ շնորհավոր ամանոր և այս դեպքում հատկապես Սուրբ Ծնունդ, որովհետև ուրախ եմ տեղեկացնել, որ մեր նկարահանող խումբը այս պահին գտնվում է Սանահինի վանական համալիրում, որը իսկապես մի օրհնյալ վայր է և որտեղ իսկապես կարելի ամանորին գալ և ստանալ ամենամեծ օրհնությունը։ Եվ իսկապես ունենք շատ բարձր տրամադրություն, արդեն լույսը բացվել է և մենք շարունակում ենք Լոռու մարզի բնակչությանը ներկայացնել այս տարվա առաջին ծնունդները, շարունակի Ձիաննա։ Բարի լույս հեռուստադիտողներ, բարի լույս Սարգիս, իսկապես հրաշք վայրում ենք, մենք օրը սկսում ենք հենց այս վանքում, որովհետև ուզում ենք օրհնություն ստանալ մենք ու մեր օրհնությունը փոխանցենք ձեզ։ Օրը բարի ենք սկսում, երեք ծնունդ ունենք, երեք աղջիկ, հիմա ուղևորվելու ենք Ալավերդի բժշկական կենտրոնի ծննդատուն, այնտեղ ինձ թվում է փոքրիկ կսպասի մեզ կամ արդեն ծննդաբերվում եմ։ Ուզում եմ ասել, որ ցանկանում եմ, որ տարին լինի բարի, խաղաղ ու ամենակարևորը Աստված մեզ պահապան լինի։ Հուսով եմ, որ… Այո, հուսով ենք, որ 2017 թվականը կլինի Աստծո օրհնության տարի և իսկապես ամենակարևորը թող մեր երկրում լինի խաղաղություն, ևս մեկ անգամ շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ցուցաբացները լինեն այսպես բարի ու խաղաղ։ Մնացեք մեզ հետ։Նոր տարվա կապակցությամբ, ամանորի կապակցությամբ ես իմ շնորհավորական խոսքը ասելուց առաջ փորձեմ մի փոքր խոսել 2016 թվականի մեր ձեռքբերումների, մեր բացթողումների մասին, որովհետև նոր տարին ամփոփելը դա նշանակում է նաև ինչ-որտեղ, որ պետք է նաև փորձենք վերլուծել հինը, որպեսզի անցած տարվա մեր դասերի վրա մենք այսուհետ առաջիկայում չկրկնենք այն բացթողումները, որ ունեցել ենք նախորդ տարիներին, այսինքն հստակ պետք է մենք ունենանք կապը անցյալի, ներկայի և ապագայի մասին։ Եվ խոսելով 2016 թվականի մասին, կփորձեմ հակիրճ ուղակի հետևյալը նշել, որ 2016 թվականը եղավ և ձեռքբերումների, եղավ և բացթողումների, ինչու՞ չէ նաև ինչ-որտեղ դասեր քաղելու առումով մեզ համար այնպիսի տարի, որ սկսած պետական կառույցներից, վերջացած տեղական ինքնակառավարման մարմիններով, մենք պետք է 2017-ի համար պլանավորենք առավել կայուն, առավել զարգացող ծրագրեր։ Իմ շնորհավորանքները ես ուզում եմ սկսել սահմաններից և ընդհանրապես սահմանամերջ շրջաններից, առաջին հերթին շնորհավորելով մեր զինվորներին, մեր սպաներին, առաջին հերթին ուզում եմ շնորհավորել նաև սահմանամերձ գոտիներում ապրող մեր ազգաբնակությանը, Արցախի հանրապետության մեր ժողովրդին, քանզի նրանք են այսօր հիմնականում ապահովում մեր անվտանգությունը և երաշխավորում մեր խաղաղ ապրելու իրավունքը, այսպես ասեմ։ Թող սահմաններում 2017 թվականը լինի խաղաղ, թող մեր զինվորները ծառայեն խաղաղ պայմաններում, թող մեր ազգաբնակությունը այլևս միայն ուրախության արդյունքներ տեսնի իր աչքերում և միայն շնորհավորանքներ լինեն։ Ընդհանուր առմամբ և Հայաստանի Հանրապետությունը թող խաղաղ պայմաններում 2017 թվականի ամբողջ ընթացքը անցկացնի։ Մեր ժողովուրդը, մենք գիտենք, որ աշխատող ժողովուրդ է, մեր ժողովուրդը, մենք գիտենք, որ ստեղծող և արարող ժողովուրդ է, և առաջին հերթին ես 2017 թվականը կուզենամ լինի ստեղծագործ, կուզենամ լինի առողջ, մեր ժողովրդի համար ավելի շատ մենք փորձենք ստեղծել աշխատատեղեր, քանզի մեր ժողովուրդը ինքը իր համար ընձեռնված ամենափոքր իսկ հնարավորության դեպքում կարող է բացել այլ ճանապարհներ, ամենայն դեպս գոնե պատմության ընթացքը սա մեզ ապացուցել է։ Կցանկանամ նաև մեր երեխաներին, որպեսզի մեր երեխաները լինեն առողջ, որպեսզի մեր երեխաները ապրեն ընտանիքում, երեխան ծնվի, դաստիարակվի և մեծանա ընտանիքում, այլևս մեր երկրում չլինեն առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ, և քանի որ երեխաները իրոք մեր ապագան են, հենց առաջին հերթին իմ շնորհավորանքը կուզեի նաև երեխաներից սկսել, որովհետև երբ որ երեխան ապրում է ապահով, երբ որ երեխան լինում է երջանիկ, բնականաբար դա իր անդրադարձն է ունենում նաև ընտանիքի ծնողների և տատիկ-պապիկների վրա։ Եվ ամփոփելով խոսքս, բնականաբար մեր Լոռու մարզին ևս ես ցանկանում եմ
ստեղծագործ աշխատանքային տարի, ցանկանում եմ ավելի շատ, որ մեր մոտ արտագաղթը քչանա, մարդիկ ավելի շատ ժպտան, ավելի շատ օգնեն միմյանց, մեր ազգի գոյատևման գաղափարի հիմնական անկյունաքարը հենց եղել է դա, համախմբել միմյանց շուրջ, օգնել միմյանց, եւ որպեսզի նորին մեծության անտարբերությունը այլևս 2017 թվականին դուրս գա մեր երկրի սահմաններից։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Սիրելի հարավարցիներ, հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ նոր տարվա եւ սուրբ ծննդյան տոների կապակցությամբ։ Ինչպես մեր սիրելի քաղաքում, այնպես էլ ողջ հանրապետությունում այս երկու տոները ամենասիրելիներն են։ Պատճառը պարզ է. ընտանեկան ասարիտները հնարավորություն են տալի բոլորիս հաշիվ տալու ինքներս մեզ եւ նոր ուժով ու ոգևորությամբ դիմավորել նոր տարին, որը պետք է ձեռքբերումների եւ վերելքների տարի լինի։ Եղեք երջանիկ, առողջ, թող 2017 թվականին մեզանից անպակաս լինի սերն ու ջերմությունը։ Բարին բոլորին, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Սիրելի հայրենակիցներ, լորեցիներ, համակաղակացիներ, ամփոփում են 2016 թվականը եւ այս օրերին մեզանից յուրաքանչյուրը լծված է սիրով ու սպասումով նոր տարին եւ Սուրբ Ծնունդը հայերիս ամենասիրելի տոներից են։ Հենց այս շրջանում կարողանում ենք զինվել լավատեսությամբ, շրջապատվում ենք սիրելի մարդկանցով եւ յուրաքանչյուրիս գլխավոր ցանկությունն է, որ խաղաղ լինեն մեր սահմանները եւ առողջ ու հաջողակ լինի մեր հասարակությունը, սեր եւ ջերմություն լինի յուրաքանչյուր ընտանիքում։ Մաղթում եմ, որ նշվածները 2017 թվականին լինեն մեր գլխավոր ուղեկիցները։ Ջերմորեն շնորհավորում եմ այս գեղեցիկ տոների կապակցությամբ, թող գալիք տարին լինի սիրո, համերաշխության ու հաջողությունների տարի, եղեք անհոգ ու երջանիկ։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խեչումյան։ Սիրելի հալավերցիներ, սրտանց շնորհավորում եմ մեր բոլորիս գալիք 2017 թվականը։ Ցանկանում եմ բոլորիս առողջություն, անամպ երկինք, որպիսի մեր երեխաները կռիվ չտեսնեն։ Ցանկանում եմ բոլորիս օջախներում բարեկեցություն։ 2017 թվականը լինի ձեռբերումների տարի մեր ընտանիքների համար և մեր օջախներում միայն մանկան ճիչեր լսվեն։ Մենք բոլորս գիտենք, որ 2016 թվականը ծանր տարի էր, բայց հպարտությամբ կարող եմ ասեմ, որ այդ բոլոր դժվարությունները մենք միասին հաղթահարեցինք, ու սա ևս մեկ քայլ էր դեպի բարեկեցիկ, բարեկար Կալավերդին։ Համոզված եմ, որ 2017 թվականին բոլորս միասին ուսուսի տված մենք կքայլենք առաջ դեպի մեր վերջնական նպատակը՝ ունենալ գեղեցիկ, բարեկարգ, ծաղկուն, ծիծաղով լի քաղաք Ալավերդին։ Բարև ձեզ եւս մեկ անգամ հարգելի հեռուստադիտողներ, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Արդեն լույսը բացվել է, մենք շարունակում ենք կիսել այն ընտանիքների ուրախություն, ովքեր այս գեղեցիկ օրերին բանիկ են ունենում, և մենք շատ հոգնած ենք, չէ՞ կարծես։ Բարևս։ Հունվարի 1-ն է և մենք հերթական ծնունդին ենք եկել շնորհավորելու, մենք Ալավերդի քաղաքում ենք։ Հուսով եմ, որ մենք շատ շուտ կլսենք մեր բժշկի ձայնը ու կտեսնենք, թե ինչ բանիկ ունենք այսօր։ Այո, եւ նշեմ, որ մենք արդեն եղել ենք Լոռու մարզի 3 քաղաքային համայնքներում՝ Տաշիր, Ստեփանավան եւ Սպիտակ, եւ արդեն ունեցել ենք 3 աղջիկ։ Այստեղ հերթական բալիկը ոչ սերի ներկայացուցիչ կլինի, դա մեզ կասի բժիշկը, որ մեզ հավանաբար շուտով կգա եւ կասի, իդեպ մեզ գիշերը շատ ուշ զանգահարեցին եւ տեղեկացրին, որ արդեն Ալավերդի քաղաքում եւս ծանոթ կան կա ու իր բալիկին սաշխարը։ Այո։ Այո, սպասենք, այո, սպասենք, տեսնենք, թե ինչ կասի մեր բժիշկը մեզ, ինչ բարի լուր կասի, որը մենք պատրաստում ենք հայտնել, ինչպես փոքրիկ ընտանիքի անդամներին, այնպես էլ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Գիտես ինչ կուզեմ, որ բոլոր լուսաբացները այսպես բարի սկսեն, որ մենք մանկանցիչով սկսենք օրերը։ Համաձայն եմ։ Չնայած երես սկսում են, ուղղակի մենք չենք իմանում։
Համաձայն եմ։ Եվ հարգելի աշխատողներ, եւս մեկ անգամ մինչ դուրս կգա մեր բժիշկը, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, մաղթում ենք առաջին հերթին առողջություն եւ իսկապես այս նախաձեռնության գլխավոր նպատակներից մեկը հենց այն է, որ տարին սկսենք բարի եւ 2017 թվականին ծնունդները լինեն բավականին շատ եւ հավատում եմ, որ այդպես էլ կլինի։ Խաղաղ տարի մեզ։ Այստեղի ձայներ չեն լսվում, հետաքրքիր է, երբ կլսենք արդեն բժշկի ձայնը։ Հայ բժիշկը։ Բար մեր բալիկը ծնվեց, շնորհավորում եմ բոլորիս աչքելուս, թող մեր բալիկի ծնունդը նոր տարում բերի իր հետ լավ խաղաղություն, երջանկություն մեր մարզի և բոլոր ամբողջ Հայաստանի երեխաներին երջանկություն եւ երկար տարիներ։ Տղա եք ունեցեք, հաշը 2252 բարձր ճիճով, նախապես ձեզ ասեմ, ինքն ուներ մի հատ աղջիկ տանը եւ շատ ցանկալիր տղան, ինքը նա չգիտեր, որ պետք է տղա ունենա եւ ուրախությունը կրկնապատվեց, երբ որ իմացա, որ տղա բալիկա ունեցել։ Շնորհավոր ենք իրան այդ ձեզին, որ մեր բալիկը ծնվեց առողջ եւ բարձր ճիճով։ Եվ դուք այնքան ոգևորված եք հրադարձությամբ, որ մի անգամ ներկայացրեք ձեզ, հետո ես Ալավերդու բժշկական կենտրոնից ընդհանրական բաժանմունքի վարիշն եմ երկար տարիների։ Քանի տարի եք Ամանոր անցկացրել հենց ծննդատան ու հենց ծնունդ ընդունելով։ Երևի իմ աշխատանքային տարիների տոկոսային մեծ մասը, որովհետև մենք մեր կյանքի մասը տեսնում ենք մեր աշխատանքի վայրում, որովհետև եթե ծնունդ պետք է լինի, դրա կողքը մենք գրեթե թե ուրիշ ոչ մի բան չեն համեմատում, եթե լսում ենք նորածանի ճիչը։ Օրինակ այս պահը ինձ ամեն բարգյան ոգևորում է և տարիները երբեք չեն հնացնում իմ զգացմունքները, չեն մաշում իմ զգացմունքները։ Շատ բարի, և որպես այս ոլորտի մասնագետ, ինչ եք մաղթում 2017 թվականի այս տարվա համար ձեր գլխավոր ցանկությունը մաղթում։ Իմ գլխավոր ցանկությունը, որ նորածինների քանակը շատանա և չպակասեն, որովհետև մենք անպայման թող շատանան, որտեղ դրան գնալով ենքան հաջող երեխաներ են ստացում, և իրանց տեսքով, և իրանց գեղեցկությամբ, և իրանց մակարդակով, ես ուզում եմ, որ Հայաստանը լիքը նորածին մանուկներն են, լիքը։ Մենք ձեր թույլտվության ուզում ենք խնդրել, որ բարեկամներին այս լավը մենք հաղթենք։ Դուք հայտնեք։ Մենք հայտնենք։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստատեսողներ, այո, մենք շտապում ենք տեղեկացնել, որ մեր հերթական ընտանիքից հայրիկի անունը մենք գիտենք, կամ մայրիկի հայրիկի անունը նոր պետք է տեսնել, ճիշտ ասած նախապես ես չեմ տեսել հայրիկին, մեզ համար կարևորը մայրիկն է, որպեսզի դա բարեհաջող ծննդաբերի, որը եւ տեղի ունեցավ հենց այս վայրկյանին, հիմա մենք կգնանք հայրիկին կշնորհավորենք եւ կծանոթանանք եւ անկանոն։ Եվ տղա բալիկ, հարգելի հեռուստատեսողներ, եւ արդեն 4-րդ բալիկն է մեզ աշխարհ գալիս մեր մարզում, իսկապես սա հրաշալի իրադարձություն է, եւ իսկապես մաղթում ենք, որ այս մանկան ճիչը լսվի բոլոր այն ընտանիքներում, ովքեր սպասում են փոքրիկների, ովքեր սպասում են, որ վայելեն այդ հրաշքը։ Ես հասկացա այն դնողներին, որոնք տղա են սպասում 3 աղջիկանից հետո։ Իսկապես, մենք 3 աղջիկ ունեցանք գիշերվա ընթացքում, հաստատ տղան մեզ պետք է։ Եվ տեսնենք, թե ով է սպասում։ Իրեմ ես ես ասեմ, որ հիմա ստատիստիկան կան տղաների և աղջիկների, եթե նախա ասենք լինում ա, որ աղջիկներն է, հիմա արդեն ոնց որ հավասարվում են այդ թիվը, աղջիկների և տղաների, այո, այդ ուղղությամբ բավականին շատ աշխատանքներ են դատարվում, և հիմա շնորհավորում եմ։ Կարեն ձեզ, դուք նորի եք սպասում, համեցեք, ներս եկեք։ Ո՞նց է ձեր անունը։ Դավիթ։ Դավիթ ջան, աչքդ լույս, մի ոչ պակաս Դավիթներ ունեցել ես։ Աջակցություններ։ Տղաքաշը 2252 ճիչը բարձր, շատ առողջ նորամանուկ ունես, որը շուտով թե երբ կտեսնես, ուրախանաս ավել ևս։ Շուտով եք տեսնել, չգիտեմ։ Անունը որոշել եք արդեն։ Արտաշես։ Արտաշես։ Շնորհակալություն։ Սպասիմը ձեզ նայես, սպասիմը։ Շատ ուրախ։ Պաշտպանել ձեզ նայես, դա մի աղջիկ ունի, մի քիչ մեծ բան։ Կարո՞ղ է ֆոտոնա տեստուդիա նկարը, թե ծոտալիս է, պաշտպանել է, էլի հազգավար։ Սիրելու ես ախպերին։ Հա։ Հա, եղավ պաշտպանել։ Հա։ Այո։ Դե որպես հայրիկ,
եւ այս տարվա առաջին տղայի հայրիկ, խնդրեմ այդ շամպայնը ձեզ, ձեզ տղայի հայրիկ, այո, մենք երեք աղջկացնում ենք, երեք աղջկացնում ենք, տղած ա մեծ ալավեր դուք, այո, մեծ ալավեր դուք հավաքում, այո, այս ալավեր դուք ծած, բախտը ալավերցի, տղեն ալավեր դուք, ապրիկն այսպես նաև բժիշկներ անձնակազմ է ուրախանում, շատ հաճելի է։ Սա ձեր բաժակով եսցրեք, ինձ էլ լցրեք, փոքրիկին էլ ալկոհոլ չի կարելի, չէ։ Այդ ինքը արդեն ուրախավոր ապրիկ ունի։ Պես, տվեք, շնորհավորում ենք ձեզ։ Առողջություն ձեզ, որ բարիկին, առողջություն ձեզ, որ կարողանաք նրան հասցնել իր բոլոր նպատակներին, թող հաջողակ եւ ամենակարևորը ձեզ բազմաթիվ հպարտանալու առիթներ տվող բարիկ լինի եւ հաշվի առնելով այն փաստը, որ անցած տարում արդեն ապրիլյան քարոզիա պատերազմում մեր տղաներ շատ են պետ եւ իսկապես թող որպես զինվոր հայրենիքի նկատմամբ իր պարտքը կատարի եւ հպարտ վերադառնա։ Իսկ ինչու Արտաշես ձեր հայրիկի անունը հավանում է Պապիկյան։ Պապիկյան։ Հավանդեք ամեն ինչ։ Հայրիկի անունը եղբորս տղայի անունն է։ Եվ, ահա։ Գերուն Հայրիկյան Արտաշես։ Առողջ բարի լինի։ Շատ բարի, դուք էլ զանգահարեք եւ հայտնեք ձեր մյուս հարազատներին։ Լուր, իսկ մենք գնանք արդեն բարիկին տեսնել, այս հնարավորությունը մենք բացառիկ ունենք, դուք էլ հավանեք։ Բարձր դրամատիկությամբ արդեն տեղափոխվում ենք Մայրիկի մոտ։ Նա պատրաստ կլինի, չէ՞ մեզ։ Հիմա մի քիչ հետո եկեք սպասենք, որ իրա տեղափոխեն հետ ծննդյան բալա։ Եվ ես ուզում եմ գնանք։ Հա, զրուց են, որովհետև իրան ծննդաբերից անմիջապես հետո չենք տեղափոխում հետ ծննդյան բալա, միաժամանակ հետո մի քիչ ինքը բան կլինի, դիմի կհավաքվի, որ իրան կտեղափոխեն, դա կլինի մի քիչ հետո։ Շատ բարի, այդ ընթացքում մենք կզրուցենք, համոզված ենք, որ անձնակազմը հնարավորինս սահակայ փորձը կկազմակերպի կտեղափոխեն, այո։ Եվ հարգելի օգտատերներ, սիրելի Ձիաննա, եւս մեկ անգամ շնորհավոր Ամանդոր եւ Սուրբ Ծնունդ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք այն բոլոր ընտանիքների, ինչպես Լոռու մարզում, այնպես էլ Հայաստանի Հանրապետություն, ովքեր լույս աշխարհ են բերել փոքրիկ եւ մեծ ուրախությամբ դիմավորել նոր տարին։ Մենք էլ լավ ենք սկսել տարին, հա՞։ Մենք էլ լավ ենք սկսել եւ ինչպես սկսել ենք, այնպես էլ պատրաստվում ենք։ Հա։ Տեղափոխեցին գնանք։ Անա ջան, մակաբացուն է, որ ազատ է այդ ծնունդը։ Այո։ Ապրես դու լավ ծնունդ ազատեցիր, Անա ջան։ Շատ։ Գերեսի։ Ես էլ մեր հետ ծնունդը սենյակն եմ հետ ծննդյան։ Բարի ձեզ։ Շնորհավորում եք։ Շատ եք պանջվել։ Խմիչ կարելի է։ Ձեր ամուսինը ասմարձալ տանի խմիչներու եմ։ Շնորհավորիք կարելի է, կարելի է։ Սպասում եք իրան, տանի քո գալու է։ Լավ ծննդազարդեց, շատ։ Գիտեք, որ դուք այս գիշերվա ընթացքում երրորդ աղջկանից հետո առաջի տղան եք ունեցել։ Ձեզ շնորհավորում ենք, շնորհավորում ենք ինձ մեր բալիկին նայ ուղի սիրուն պատրաստի Սեդաջան, որ ինքը մեզ նայ ու ժպտա։ Այդտենց, այդտենց, Արտաշեսին։ Արտաշես, այո, անունն էլի մացանք։ Արտաշես։ Համաձայն եք անունի հետ։ Համաձայն եք։ Եվ ինչպես նշեցի, մենք անակնկալ ունենք ձեզ համար Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից այն խորհրդանշական տոնածառը ձեզ, որը որ ձեր փոքրիկի հետ կտանեք տուն եւ ձեր տունը
կզարդարի այդ տոնածառը, եւ բացի դա խաղաղությամբ պիտի հասկանանք, թե ինչ նվեր է ձեզ բաժին հասնում։ Խնդրում եմ։ Եվ տեսնենք, թե ինչ է ձեզ բաժին հասնում։ Zed Mix կենցաղային եւ այլ տեխնիկայի խանութ զրահի նվերը, որն է այս տուփը, թե ինչ է այնտեղ արդեն դուք գիտեք, հա, միայն մենք գիտենք եւ դուք էլ կիմանաք, սա կարևորին է այստեղ։ Ահա, եւ փաստորեն այն բախտավորներից էիք, ով իր բալիկին լույս աշխարհ բերեց ոչ միայն Ամանդորին, այլեւ այսպիսի գեղեցիկ անակն կալով սկսեց, այնպես որ մենք համոզված ենք, որ ձեր բալիկը հաջողակ է լինելու, ասենք օրինակ Արավերտու ապագա քաղաքապետը։ Օրինակ Համբուրգ մարզի մարզպետը։ Ինչ կմարտեք բոլոր մայրերին։ Իմեմ շնորհավորեմ բոլոր Ամանդորի եւ Սուրբ Ծնունդը եւ բոլոր հայ ընտանիքներ, որտեղ չկա մանկանջիջ, այս տարի լսվի։ Շնորհակալ ենք ձեզնից, շնորհակալ ենք, որ դուք այդ հերոսական արարքը այսօր կատարեցիք։ Դժվար է, չէ՞։ Չէ, որովհետև իմ կողքին կան շատ լավ բժիշկներ, ուժ աշխատողներ, ես բոլորից գոհ շնորհակալ եմ։ Եվ այսպես բոլոր այստեղ են եւ ուշի ուշով հետևում են հետ ծննդաբերական զարգացումներին եւ իսկապես շատ կարեւոր է, բայց բացի շնորհակալ լինելը, ո՞ւմ չես ուզում, ընդհակառակ նայ բալիկին եւ ուրախացի։ Ուրախությունից։ Այսպիսի գեղեցիկ հրաշք ես լույս աշխարհ բերել։ Շատ բայ, եւ մենք քան հաշվի առնելով փաստը, որ դուք քիչ առաջ եք ձեր բալիկին լույս աշխարհ բերել, մենք այստեղ հավանաբար ավարտենք Դիանա, ինչ կասես։ Ես համաձայն եմ, շնորհակալ եմ ձեզ, շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ ու գնում ենք հաջորդ քաղաք։ Հարգելի ուստադիտողներ, սա Տրոյա կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությունն է աջակցությամբ Fortuna Lorum Arzային հեռուստային ընկերության, որի եթերում դուք դիտում եք հաղորդումը, եւ Lorum Ars Petarani։ Շնորհակալություն մեր օպերատորին Արեն Ավաքյանին, ով այսքան գեղեցիկ կադրեր է ձեզ ցուցադրում, եւ շնորհակալություն ձեզ, հարգելի ուստադիտողներ, որ ուշադրությամբ հետեւում եք այս հաղորդման զարգացումներին, ռեալիթի այս շոուի զարգացումներին, եւ մենք արդեն տեղափոխվում ենք հաջորդ քաղաք։ Ամենահետաքրքիրը, որ չեմ կարող ասել, թե որ քաղաք ենք տեղափոխում, չեմ ասի, մենք տեղափոխում ենք Վանաձոր։ Ուղիղ Վանաձոր, եւ մի անգամից։ Շնորհակալություն ուշադրության համար, մնացեք մեզ հետ։ Zed Mix խանութները հազիազա ներկայացնում աշխարհ առաջ ֆիրմաների լայն տեսականի Ariston, Liber, Indizit եւ Bosch։ Մաչելի գներով ձեռք բերենք ազոջախներ եւ օդակաշեր։ Գնելով այս ամենը կանխիկ կամապարը կստանում եք հնարավորություն մասնակցելու Ամանորյա վիճակահանությանը, որի ընթացքում կշահեք 10-50% զարդ, ինչպես նաեւ կենցաղային տարբեր սարքեր։ Zed Mix, գնեք RCHTR ապրանքանիշերի արտադրանք։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հալավերդու բժշկական կենտրոն Փակ Բաժնետիրական ընկերության անունից շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին եւ Սուրբ Ծնունդը։ Մաղթում եմ ձեզ առողջություն եւ այն բոլոր գործոնները, որոնցով դուք պայմանավորում եք ձեր եւ ձեր հարազատների անձնական երջանկությունը։ Թող հայոց երկնակամարում ընդմիշտ թակավորի խաղաղությունը, թող մեր տները շնանան, թող մեր ծնողները արժանանան իրենց զավակների հոգածությանը, թող վերադառնա մեր հին իմաստալից ավանդույթը նոր տարին դիմավորել հայրենի օջախում, հարազատների շրջապատում։ Ալավերդու բժշկական կենտրոն Փակ Բաժնետիրական ընկերության տնօրեն Ստեփան Մոսինյան։